Այնքան բան կա, որ ուզում եմ ես ասեմ, բացատրեմ, ցույց տամ, որ միասին այդ գործողությունը անենք, բայց ես վախենում եմ, որ հերիք չի հայերը դա չեն անի, հələ մեր թշնամիները մեզանից շուտ կգան, իմ հայերից շուտ կգան իմ ասած տեղը ու հակառակը կանեն։ Դրա համար անգամ չեմ էլ գրել, պոստ եմ արել, չեմ գրել ինչ եմ ուզում կոնկրետ ձեզանից, բայց слава Богу, որ երկու հայ աղջիկ, կին հասկացան ու իրանք սխմեցին այս նշած մարդկանց անունները ու գնացին այնտեղ իրանց ամոթանք տվեցին։ Հասկանում եք, սրանց անունները սրանք են, նրանք են, այն երրորդի տղամարդունը չկարողացա գտնեմ։ Մեկը կա, բայց համոզված չեմ ինքն ա, քանի որ հանրային էջ չի։ Էս սրանք երեք հոգին սրանք նրանք են, ով որ ախր բառերն էլ չեմ ուզում ասեմ, որ կարգին չհասկանան էս մեր թշնամիները։ Սրանք նրանք են, ով որ դեմ ա քվեարկել մեր գողացած պատանդներին։ Ու նայեք, որ անգամ իրանք այնտեղ պատանդ են կոչվում, ոչ թե գերի։ Մենք ստեղ մեր մոտ մեր ժուռնալիստները ասում են գերի, իսկ կարգին տեղը անունները չեմ տալիս, դե հասկացաք որտեղ են քվեարկել։ Իրանք ասում են պատանդ։ Հիմա սրանք էս երեքը, երեք հոգին, ազգանուններից էլ, ախր երկրներն էլ չեմ ուզում ասեմ, բայց դե ազգանուններից էլ երևի հասկանում եք, երկուսը, в общем, չեմ ուզում ասեմ, մեկը հին սովետից ա, այն երեք երկրներից մեկն ա, ամենաերկար անունով, լրիվ գրվել եմ, չէ՞, չեմ ուզում էլի իրանք գնան ու հակառակը անեն, բայց ժողովուրդ, մենք պետք ա սրանց ամոթանք տանք, մենք պետք ա սրանց, հայերեն բառը ոնց ա դրա, ուֆ, դե արի հիշի, խայտառակենք, որպեսզի դժվարանան այս տականքները մեր դեմ գործեն, որպեսզի ամեն անգամ, երբ որ ուզենան մի վատ բան անեն, արդեն վախենան, որ ամբողջ հայ ազգը կգնա ու իրանց կխայտառակի իրանց էջերում։ Իրանց էջերում իրանց ներկայացնում են իրանց որպես կարգին, պատվավոր դիպլոմատներ, իսկ իրականում ինչ գործեր են անում։ Այնտեղ ես նշել եմ, գրել եմ, աղջիկներն էլ եկան, լավ поддержка արեցին երկու հոգով։ Ժողովուրդ, գնացեք, սխմեք սրանց անունների վրա, էսի մեջն ա, նայեք։ Ու գրեք ինչ որ պետք ա։